Ինչ եք դենց կարացած նստել, ամարդ, կերեք խմեք, որ մի քիչ ուշքի կրկ։ Տանոյիս, որ նայում եմ լացս գալիս, ահա։ Իսկ դու մի նայի տանոյին, որ չլացես, ու մեզ էլ շախի չգցես։ Կորյունը գնաց իրա գործերով։ Դե ես էլ գնամ բավեն դասի տանը։ Ես կտանեմ, բաբի։ Ախպերս, ես էլ գնամ։ Ուր գնաս, այ բալա, ես բոլորս քեզ համար ենք հավաքվել, դու ուր ես գնում։ Բոլորի շնորհակալ եմ, բայց ես գնամ։ Լավ, սպասի զանգեմ, թող Կորյունը գա քեզ տալ։ Ես կգնամ իրեն, կարո։ Բրա ջան, մերսի, բայց ես մենակության ուզում։ Թող մենակ գնա, կարո։ Դե տես, հենց մի բան զանգում ես, եղա՞վ։ Ես շնորհակալ եմ, կարո ջան, բոլորիդ։ Դուք ավելի հոգատար եք իմ հանդեպ, քան ես արժանի եմ։ Էլ չլսեմ տան, էլ չլսեմ։ Դու ես տան անդամ ես։ Շնորհակալ եմ, Երանի բոլորը ձեզ նման բարի սիրտ ունենային, բարի լինեին։ Դե ես գնացի։ Աբի գնա կանչի Դավոյին ուշը։ Ով է ինձ տանում դպրոց։ Միշա։ Բրատ, ես տանում հետը չէր։ Այն հետը, բայց արդեն էլ չէ, Դավ ջան։ Դավ ջան, դե շուտ արա, ուշացանք դասից։ Լավ, որպեսզի ոչ մեկս ոչ մի տեղից չուշանանք, բոլորս անցնում ենք մեր գործերին, դուք ձեր գործին, ես էլ իմ գործին։ Իմ գործը հիմա կոֆե խմելն է, հարսից դրած կոֆեն խմեմ, որ հետո չասի, արհամարեց, իմ դրած կոֆեն չխմեց։ Վարդուշ ջան, դու էլ արի նստի գիրկս։ Հա, լավ, դու էլ շատ սովորեցիր։ Բաբի ջան, հլը թորի մի հատ չայ դիս, դողս անցնի բալքիմ։ Աչի ջան, որ նստես գիրկս, դողը դրս կանցնի, արի։ Բոլորի հաջողություն, միշ, արի։ Ոշնի աղբերը տա պապայի գերեզման, արա